Ոնց որ գրել էին կոմենտներում, դուք քրիստոնյա եք, աղջիկ ջան, որ բաժանվել եք։ Այս քատ կանեք, վսյո, այս թոպ կանգնի։ Դու տրամադրված չես ինտերվյուից, ես սպանելու եմ ուղղակի։ Այս քանը, կներեք։ Լիանան 25 տարեկան աղջիկ է, ով ունի 2 տարեկան փոքրիկ բալիկ ու ունի փոքրիկ բիզնեսիկ և տունիկ փոքրիկ։ Եթե առաջին ինտերվյուի հետ համեմատենք, հիմա շատ ավելի էմոցիոնալ առումով կայուն եմ, որովհետև այն ժամանակ շատ փխրուն էի, կոտրված էի, դեռ ամեն շատ թարմ էր, մի քիչ լացած գալիս էր ինտերվյուի ժամանակ։ Հիմա ավելի հանգիստ եմ, երևի էկրանից են կողմը երևում է, էլի։ Մեծամասամբ դրական, բայց եւ բացասական մեկնաբանություններ էլ են եղել, մի քանիսը տենց աչքիս ընկել է, բայց դե Հայաստանում նորմալ է, ավելի վատ արձագանք էի սպասում։ Ինչ էին գրում։ Գրում էին, իբր լավ բան է սարել, որ բաժանվել ես, մի հատ էլ ասում ես։ Ու ես ոնց որ հենց նրա մասին է խոսում, որ Հայաստանում մարդիկ նախընտրում են վատ ամուսնական կյանքի մեջ մնան ապրեն, բայց չբաժանվեն, որ հանկարծ մարդկանց այդ լսելի չդառնա, էլի։ Պրոպագանդում ես, որ մարդիկ բաժանվեն, բայց իրականում չեմ պրոպագանդում, որ բաժանվեն, ոչ մի բան չեմ պրոպագանդում, երևի ավելի շատ ուզում եմ ասեմ, որ պետք չի անառողջ ընտանիքում ապրել, ավելովա բաժանվեք ու ապրեք հանգիստ ձեր համար, ձեր երեխուն էլ մեծացեք առողջ մտնոլորտում, ոչ թե անառողջ։ Որպես այդպեսին հենց այդ արտահայտությունը երևի չեն ասում, ամուսնացած բաժանված, բայց վատ ինչ-որ ֆիդբեք էր, ինչ-որ վատ բաներ, խոսակցություններ առհասարակ լսում եմ իմ անձի հետ կապած, որտեվ հեյթը առհասարակ իմ շուրջ շատ է պատտվում, թե նախկինիս ձեռքի մեծ շնորհքը կա դրանում, թե առհասարակ, որտեվ հասարակությունը ամեն դեպքում նորմալ չի վերաբերվում, դեռ հələ չի նորմալիզացրել այդ բաժանված լինելու փաստը։ Իրականում հարաբերություններ առհասարակ շփում որպես այդպես ինչ կա։ Ցավոք, ինչի եմ ասում ցավոք, որտեվ կուզեի ես ընտրեի նենց ունենային նենց նախկին կամ ընտրեի նախկինում մեկին, ում հետ որ կարողանայի առողջ հարաբերությունների մեջ լինել, որովհետև շատ կարևոր է, էլի, երբ որ երեխու կյանքում երկու ծնողն են լինում, թեկուզ իրարից անջատ։ Բայց ավաղ այդպես չի ստացվել։ Չէ, իրականում նենց չի, որ ավաղ, գոհ եմ, լավ է, ասենց հանգիստ է, բայց կուզեի այնպիսի մեկի հետ լիներ այդ ամենը, որ չլինեինք այս ստադիայի վրա։ Վերջերս իմ Instagram-ի բլոգի պատճառով ելնելով այդ ամեն ինչից ինչ որ խոսակցություններ ա պատտվում, որ ուղղակի ես թույլ չեմ տալիս, որ շփվի, բայց իրականում այդ անհետեցությունը ու առհասարակ մի հատ այսպիսի բան ասեմ, որ ինձ թվում ա, ես լինելով մամա ու ծնող, չի կարա լինի աշխարհում մեկը, ով կարա քեզ արգելի, որ դու քո երեխայի հետ շփվես։ Ուղղակի չի կարա, եթե դու ցանկություն ունես, կգնաս, այդ պատերը կջարդես, դռները կջարդես, բայց քո երեխայի հետ հաստատ կշփվես։ Հավատացեք, Արևիկի համար լավ է, որ ես չմիանամ երբեք։ Ու Արևիկի համար լավ է, որ մենք բաժանվել ենք։ Այնպես որ ընդհանրապես բացառված է ինձ համար դա, որ ուրեմն ինձ շատ անգամներ ասում են երբեք միասա, երբեք։ Դե լավ, դե կարող եմ միանում եք, չէ։ Մեր դեպքում հաստատ բացառված է, ես երբեք ինձ թույլ չեմ տա այդ մարդու հետ երբևից է լինեմ։ Բայց ուրախ եմ, որ եղել եմ, որովհետև եթե չլինի, Արևիկը չէր լինի վերջի վերջո։ Ուրեմն այդ իմ համար շատ ծանր թեմա է, որովհետև ես համ կարծում եմ, որ պետք է երեխուն այդ ճիշտը ասել ամեն ինչ, համ էլ մտածում եմ ոնց անեմ, որ իր համար տրավմատիկ չլինի։ Դրա համար որոշել եմ, որ պիտի սկսեմ աշխատել հոգեբանի հետ մանկական, որ կարողանամ Արևիկի համար մաքսիմալ ոչ տրավմատիկ այդ ինֆորմացիան իրան հասցնեմ։ Ես ունեմ ընկեր ու Արևիկը ինձ թվում է, ենթադրում եմ, որ իրան անցալուն որպես իմ կողակից, մեր ընտանիքի մի մաս,
բայց եւ չեմ ուզում, որ ինքը ոնց որ մեծանա ինչ որ սուտ ինֆորմացիայի տիրապետելով։ Այնպես որ այս հարցը իմ համար շատ խորքային է, ու ես այն շատ ճիշտ ձևով կկազմակերպեմ, որ ինքը հանկարծ հետո ինձ չմեղադրի, ես ինձ չմեղադրեմ։ Ուրեմն պապա չի ասում ընկերոջս, քանի որ իր կյանքում եղել է մաման, ինքը մամայի ասում ընկերոջս, մամանա, որ ասում ով ասում մամանա, մամանա, ասում մաման չի ասում, ջղայնանում ասում մամանա, այնպես որ ինքը այդ ընտանիքի լավ բանը ընկալում է որպես մամա, ու իրան էլ ասում է մամա։ Ну, ինչ որ ժամանակ հետո արդեն երևի կգա papa ասելուն, բայց եւ ոնց որ ասում եմ այդ սուտ բանի մեջ չեմ ասում, էլի ինքը մեծանա։ Կարևորը որ երեխեն ապրի ու մեծանա առողջ մտնոլորտում, կարան մարդիկ բաժանված լինեն, իրարից բաժան լինեն, բայց առողջ հարաբերությունների մեջ լինեն, կամ միգուցե ընդհանրապես իրար հետ չշփվեն, բայց երեխան երկու ծնողին էլ անջատ-անջատ առանձին տեսնի, ու այդ շատ նորմալ է ու լավ է, բայց կարևոր չի ապրել, ոչ թե կարևոր չի, այլ ճիշտ չի ապրել ընտանիքում լիարժեք մամա-պապայի ներկայությամբ, բայց օրինակ է տանը լինի անդատ բռնություն, կռիվ, ավելավա երեխան այդ ամեն ինչից հեռու, իր համար անջատ երկու ադեկվատ ծնող տեսնի։ Մի քանի օր առաջ շատ բուրըն քննարկվում էր իմ Instagram-ում այս հարցը, որովհետև ես ընկեր ունեմ, ու ինձ հարց էին գրել, արդյոք ուզում ես ամուսնանաս թե չէ, ու պատասխանել էի, որ ոչ, ու ստեղից մի շարք հարցեր առաջացան, թե ոնց է, որ ընկեր ունես, չես ուզում ամուսնանաս, ուրեմն ամեն ինչ անլուրջ է, նախ առհասարակ այդ լուրջ ու անլուրջ բնորոշումները չեմ ուզում տամ հարաբերություններին, ուղղակի չեմ ուզում ամուսնանալ, որովհետև գիտեմ, որ ես հիմա դրան պատրաստ չեմ, չեմ ուզում երեխա ունենալ, որովհետև գիտեմ, որ ես հիմա դրան պատրաստ չեմ, կլինեմ ինչ որ մի օր պատրաստ կամուսնանամ, չեմ լինի, չեմ ամուսնանա, առհասարակ չեմ ուզում, ու հիմա պատրաստ չեմ կենցաղկիս եմ ոչ մեկի հետ, ինձ իմ աղջիկա հետ շատ կոմֆորտ է, հետո ես երկար ժամանակ սպասել եմ, երբ համեր տունը պատրաստ լինելու, որ մենք տեղափոխվենք, առանձին երկուսով ապրենք, ու հիմա հեսա շուտով շատ մոտ է մեր տան պատրաստ լինելը, ուզում եմ գնանք մի հատ ես ու Արևիկը վայելենք իրար այդ տանը, մեր կյանքը, ու այս ամեն ինչից զատ ես շատ սիրում եմ իմ ընկերոջի, ու իրար հետ պատկերացնում եմ, որ ինչ-որ մի օր ինչ-որ մի բան կլինի, բայց հիմա դեռ չեմ ուզում։ Եթե խոսքը գնում ամուսնության մասին, այսինքն որ ես հիմա ինձ իմ այս կոմֆորտ զոնայից հանեմ ու գնամ ամուսնության, ապա չէ, իմ համար չէ, որովհետև եթե ես դրան պրոստը պատրաստ չեմ, ամուսնությունը ինքն իրանով այնքան մեծ ստրես է ինձ թվում է, կարող է ես շատ եմ ծանրացնում, որովհետև ունեցել եմ բարդ փորձ, բայց ինքը իմ համար շատ մեծ ստրես է, դրա համար պիտի սենց հենց կոնկրետ դու գնաս դրան, որ դու արդեն ուզում ես ամուսնանաս, ու հիմա իմ կյանքում նենց փուլա, որ ես ուզում եմ Արևիկի հետ մի հատ վայել եմ ես ամեն ինչը, հետո նոր մեր կյանք ավելացնեմ եվս մեկին։ Ուրեմն մեր բիզնեսի սենց ամեն ինչը շատ մտածված է, ու շատ հենց կոնկրետ կապ ունի իմ անցած ճանապարհի հետ, անգամեն թե մենք ինչ պրոդուկտ ենք սկսել, սկսել պետքա դուխով սկզբի համար, բայց պետքա նաև չմոռանալ, որ պետքա ամեն ինչ մտածել շատ երկար, ունենալ բիզնես պլան, հաշվի առնել բոլոր ֆինանսական ծախսերը, պլյուս մինուս խնդիրները, ռիսկերը գնահատել, ես օրինակ շատ մեծ ներդրում եմ արել, իմ մեքենան վաճառել եմ, որ կարողանամ իմ բիզնեսի մեջ ներդրում անեմ, այդ իմ համար ասենք շատ ծանր որոշում էր, բայց դրան գնացել եմ։ Իսկ ինչ վերաբերվում է ոնց միտքը առաջացավ, ոնց միտքը ծագեց, երբ որ Արևիկը նոր էր ծնվել, ես մենք ունենք ֆինանսական խնդիրներ, ու ինչ որ պահից, երբ որ սկսեցին բլոգը վարել, հասկացա, որ կարողանում եմ հոգեպես մարդկանց օգնել, ցենց մի հատ լամպիչկա վառվեց, որ իսկ կարող է ես կարողանամ նենց անեմ, որ մարդկանց ֆինանսապես էլ օգնեմ, որովհետև նամակների մեծամասնությունը, որոնք որ ստանում են Instagram-ով, հիմնականում մարդիկ նշում էին, որ իրենց ֆինանսական խնդրի պատճառով չեն կարողանում բաժանվել, կամ որ կախվածություն են ֆինանսական, ու մի խոսքով, սենց այդ լամպիչկան արդեն վառվել էր, բայց դեռ շատ շուտ էր դրա մասին մտածել, որովհետև ես ինքս էլ ֆինանսապես կայուն չէի էլի, ու անընդհատ մտածում էի բիզնես, ինչի հենց մանկական հագուստ, որովհետև
ու ինչի հենց բոցին էր առհասարակ, որովհետև Արևիկը երբ որ նոր էր ծնվել, մենք ոչինչ չունեինք, այս մեր անցած հարցազրույցի ժամանակ էլ նշել եմ, ու որոշեցի, որ պետք է սկսեմ հենց մանկական հագուստի արտադրություն, ու որոշեցի առաջին մեր edition-ը լինի հենց բոցիներ, որովհետև ինձ մամաները կհասկանա շատ, որ բոցիները ու տոտիկները, երբ որ երեխան նորա ծնվում, այն ամենաշատ օգտագործվող բաներից մեկն են, ու մենք այնքան քիչ ունենք, այնքան սահմանափակ էին դրանք, որ անընդհատ ենք լվանում էին կորագորակ չորացնենք, որ Արևիկը այդ խնդիրը չունենար, ու տենց մտածում էի, որ պետքա բոդիներ հենց սկսեմ, սենց ամեն ինչ պետքա նշանակալի լինի։ Այս իհարկե մարդիկ երևի կողքից որ նայում են, չեն հասկանում այս ամեն ինչը, բայց իմ համար շատ խորքային է, էլի։ Որոշեցինք, որ մեր բրենդի անունը պետքա լինի հենց Sunshine Mommy, ոնց որ իմ Instagram-ի account-ի անունն է, ու դե բնականաբար պետքա արևներով լիներ, որտեղ իրականում էս ամբողջ գաղափարի սկիզբը հենց արևիկով էլ սկսել է։ Եվ այսքան խոսացի ու չհասացի, որ իրականում մեր բիզնեսի գաղափարախոսությունը նրանում է, որ մեր հասույթի մի մասը գնալու է օգնություն սինգլ մամաներին, հենց ոչ շատ է քննարկվել ինչի հենց սինգլ մամաներին, որովհետև կան շատ անապահով ընտանիքներ, կան շատ ֆոնդեր, որոնց կարող եմ այդ գումարը տալ, բայց քանի որ հենց բիզնեսը իմ մասին է ու իմ պատմության մասին է ու հենց դրանից ամեն ինչ սկսել, ես որոշել եմ սուպորտանեմ հենց սինգլ մամաներին ու այդ սուպորտը չի պարտադիր նրանում չի, որ պետքա ֆինանս հենց իրանց տամ, հնարավոր այդ մարդիկ ունենան, օրինակ, չգիտեմ, հոգեբանի կարիք չկարողանան ուղղակի այդ ծախսերը հոգալ, կարողա ունենան փաստաբանի կարիք չկարողանան այդ ծախսերը հոգալ, ու մենք կփորձենք այդ ծախսերը կոմպենսացնել ինչ որ ձև։ Իհարկե դեռ շատ շուտ է սրա մասին խոսել, որովհետև մեր բիզնեսը դեռ շատ փոքրիկ է, ոնց որ ամենասկզբում նշեցի, դեռ 2 ամսական չկա, բայց ոնց որ լավ քայլերով առաջ ենք գնում։ Ուրեմն 3 հարց ասեմ, որոնք որ Հայաստանում top են, որ մարդկանց հարցնում են։ Երբ ես ամուսնանալու, երբ ես երեխա ունենալու, այդ երեխա ունենալուց հետո երբ ես երկրորդ ունենալու, ու այդ անձնական դաշտը խախտող լիքը հարցեր։ Նույն ֆինանսական վիճակից, որ օրինակ ես հարցերի պատուհան եմ դնում, ինձ այնքան անձնական հարցեր են գրում, որ ես ուղղակի զարմանում եմ, ոնց կարելի է մարդուն տենց հարցեր տալ։ Ես երբեք ինձ թույլ չեմ տա, դաժե ինձ ծանոթ մարդու հարցնեմ, քո ֆինանսական վիճակը ոնց է, որտեղ ես քեզ փող, ինչքան փող ես աշխատում։ Բայց Հայաստանում ինչ-որ նորմալ է շատ մարդկանց համար այդ ամենը, նորմալ է հարցել, կներեք, դուք երեխա չեք պլանավորում, ու այդ համել շատ ցավոտ հարց է, որովհետև ինձ թվում է կան մարդիկ, ովքեր որ հնարավոր է, օրինակ ունեն ինչ-որ խնդիր, ու մարդիկ անտակտորեն իրենց հարցնում են. Երբ է երեխա ունենալու, այն մարդիկ չեն կուզում ունենանք, չեն կարող ունենալ, ձեզ ինչ։ Ես իմ օրինակով կիսվեմ, ես օրինակ չէի կարա չխոսայի, որովհետև ես դենց հոգեվիճակում էի այդ ժամանակ, որ ուղղակի անհնարին էր չխոսալու, շատ դեպրեսիվ էի, լավ չէի, դեռ այդ ամեն ինչի միջով չէի անցել, ու ընկերս իրականում ինչ հատա օգնել, որովհետև շատ ցենց իմ ցավերը բուժել է, էլի, թե իմ ինքնագնահատականներ ահա որ ընկել այդ ժամանակ, որովհետև անընդհատ լսելով, որ դու ոչ մի բան չես կարողանալու անես, մենք բաժանվել ենք, դու բոմժ ես դառնալու, դու ես լինելու, ես լինելու, այդ ամեն ինչից հետո շատ դժվար էր, էլի, ու ես խոսել եմ ու ուրախ եմ, որ իմ կողքն այնց մարդ է եղել, որ այդ իրան չի խանգարել մեր հարաբերությունների ներսում։ Իհարկե վատ փորձը շատ մեծ հետ կա թողնում ամուսնանալու հետ կապված, որ երկրորդ անգամ ուղղակի չես ուզում փորձես, բայց չեմ ուզում, որ նաև ամեն ինչը կապվի մենակ դրա հետ, էլի, կարաս դու հաղթահարես այդ ամեն ինչը, կարաս անցնես այդ ամեն ինչի միջով, բայց միևնույն է, չուզենաս դեռ ամուսնանաս, վախեր միանշանակ կան ամուսնանալու հետ կապված, վատ փորձի հետ կապված, ավելի շատ վախ կա երկրորդ անգամ սխալ ընտրություն անելու, չնայած որ ասենց վստահ եմ, որ շատ ճիշտ ընտրություն եմ արել, բայց միևնույն է, այդ վախը ասենց կա էլի, որ նախկինում վատ փորձ ես ունեցել։ Միայն բաժանված լինելը չի մենակ մամա լինելու մասին, որովհետև օրինակ պատերազմի ժամանակ շատ աղաներ զոհվել են ու իրենց կանեկ մնացել են սինգլ մամաներ, ես առհասարակ խորտ կտամ գնալ թերապիա, իհարկե դա ամենքի որոշումն է, բայց ինձ քանի որ թերապիան շատ է օգնել,
ինձ թվում է, որ պետք է գնալ թերապիայի, որ այդ տրավմաները բուժեք, որովհետև բաժանվելը, բաժանությունը ինքն իրանով շատ ծանր բան է, էլի։ Ուղղակի Հայաստանում այնքան են քննադատում ու մեղադրում, կարող է մարդը չսում երեխա ունենա։ Իմ համար շատ ճնշող առհասարակ մարդը, ով որ ինչ-որ մի բան ուզում է կամ չի ուզում, իրան քննադատել շատ իմ համար ճիշտ չի այդ։ Ու երբ ես ինձ ինչ-որ հարցեր են գրում կամ հարցեր են տալիս, ես ասում եմ, որ իմ համար աննորմալ երևույթներ չկան, ամեն ինչ նորմալ է, այդ շատ ագրեսիվ է ընդունվում։ Նորմալ է, այդ մարդու կյանքն է, ինքը միգուցե պատրաստ չի երեխա ունենալուն, պատրաստ չի ծննդաբերությանը, պատրաստ չի առհասարակ երեխա մեծացնելուն, այնպես որ պետք չի ճնշել մարդկանց, ով ինչ ուզում է, թող տենց էլ անի։ Ու այս Հայաստանը այնքան դժվար առհասարակ դրան գալ, որ ով ինչ ուզում է, տենց պետք է անի։ Ուզում եմ ասեմ, որ միշտ ձեր եսը կարևոր եք, փորձեք մաքսիմալ չտրվել մանիպուլյացիաների ու միշտ վստահ եղեք, որ այս կյանքում ինչ իրավիճակ ուզում է լինի, ինչքան վատ ուզում է ամեն ինչ լինի, մեկ այդ ամեն ինչը անցնելու է։ Եվ որ ես հղի ժամանակ 8 ամսական հղի մեր տանը ննջասենյակում լացում էի ու բոլորին ինձ ասում էին, որ անցնելու է այս ամեն ինչը ու հլը լիքը լուսավոր ու լավ օրեր են գալու, ես չէի հավատում ու հիմա գիտեմ, որ եթե այս ինտերվյուն նայող մարդկանց մեջ կլինեն նրանք, ովքեր վատ իրավիճակի մեջ են, իրանք էլ միգուցե ինձ չհավատան, բայց այ որ իմ կյանքի փորձին է, կհասկանաք, որ եթե ես դուրս եմ եկել այս ամեն ինչի միջից, հաստատ վստահ կարաք լինեք, որ դուք էլ դուրս կգաք ու առհասարակ լիքը լիքը մարդկանց փորձ որ նայեք, կտեսնեք, որ չկա տենց մարդ, որ ինչ-որ վատ մի հատ իրավիճակի մեջ եղել է ու դուրս չեկել ու հետո ամեն ինչ ավելի լավ չի եղել։